40 հազարանոց ժողովրդի ցասումը հասցրեցի 2.5 3-ի, այդ ինչով է երասում։ Ընդհանրապես այս ընդդիմությունը, այդ խմբակցությունները, որոնք դեռ են, ինչի համար են իրենք։ Ոչ մի ձևով, ոչ մի բանում խոչընդոտներ եւ որ։ Հա որ կասեն, գիտեք, ինչքան բաներ մենք հետ պահեցինք։ Ինչ հետ պահեցիք։ Մակը հայտարարում է, որ գալիս է մտնում է Սիրուն իրենց մեքենաներով դուրս է գալիս, ասում է, գիտեք, ստեղ ինչ որ մենք վատ բան չենք տեսնում, նորմալ մարդիկ բնակվում են, էսի ձեր մակն է։ Էլ չեմ ասում եվրոպական դիտորդները, որը նայում էին հեռադիտակներով, ասում էին, մենք ժամանակ չունենք, գնում ենք հաց ուտելու։ Այն որ ասում է, ագենտը ագենտի վրա աշխատում է, այս ազգը գժվավ այդ ագենտները հոգնեց։ Ինչ ասեց կոմիտեն, ազգային կոմիտեն, մենք պատրաստ ենք բոլորին ընդունելու խոսելու։ Յա, հռոմի պապն էիք, պատրաստ եք ընդունելու խոսելու։ Գլորվեք, գնացեք, մտեք, բոլորի հետ հանդիպեք։ Իրանք ընդհանրապես ոչ մի չունեն, ասում է, փամփուշտը չունիք։ Ինչ ունեն որ, բա ինչի համար են իրանք վեր կանոն, բա ինչի համար են չեղարկում հովարային անջատումներով միտինգներ կազմակերպում։